1 կիլոգրամով նա բարձրացնելու դեպքում գերազանցելու է Յանա Սոտիևային։ Ամենակարևոր բանն է սա հիմա, հարգելի հեռուստադիտողներ։ 19-ամյա Էմմա Պողոսյանը շատ մոտ է պատմություն գրելուն, չնայած առանց այդ էլ գրել է արդեն իսկ։ Ունի երաշխավորված մեդալ։ Կանգնել, հրաշալի է ու շարունակությունը։ Պահել, պահել, սա պատմություն է։ Ինչ է անում, ինչ է անում Էմմա Պողոսյանը։ Այ քեզ մոտեցում, 141 կիլոգրամ էլ նա հրեց։ Եվրոպայի չեմպիոն է Էմմա Պողոսյանը ու երիտասարդներում, երիտասարդների պայքարում այդ հաջողությունը շարունակում է նաև մեծահասակների պայքարում։